Այսօր փետրվարի 11-ին Վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել Հայաստանի գյուղական տարածքների տնտեսական զարգացման հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի հերթական նիստը։ Անցնելով օրակարգային հարցերին, խորհրդի փոփոխություններ և դրացումները կատարել հիմնադրամի 2014 թվականի բյուջեում, այնուհետև քննարկվել և հաստատվել է 2015 թվականի բյուջեի նախագիծը, պահպանման ծախսերի նախահաշիվը հիմնադրամի հաստատացուցակի և 2015 թվականի տարեկան աշխատանքային ծրագրերը։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնականի տեղակալ Էրիկ Ռուբինը հայտարարել է, որ ԱՄՆ-ն պատրաստ է օգնել հետխորհրդային երկրներին Ռուսաստանի դեմ տնտեսական պատժամիջոցների հետևանքով օրուսները հաղթահարելու հարցում։ Ռուբինը ասել է, որ Ռուսաստանի Դաշնության դեմ ԱՄՆ պատժամիջոցների նպատակը հետխորհրդային հանրապետություններին վնասելը չէ և նրանց հետ իհարկե պետք է աշխատել կորուստների ծերծ պահելու համար։ Նա նաև ասել է, որ Հայաստանում ԱՄՆ-ը նորանշանել դեսպան Ռիչարդ Միլզը Հայաստան ժամանելուն պես զբաղվելու է այդ խնդրով։ Նաև Թուրքիայի Եվրամիություն խորհրդարանական հանձնաժողովի հերթական նիստում հայոց ցեղասպանության մասին քննարկման ներառումը սրել է Անկարայի հարաբերությունները Եվրոպայի հետ։ Թուրքիան միակ կողմանի օրենչահյալ է համարել փետրվարի 18-19-ին կայանալիք Թուրքիայի Եվրամիություն խորհրդարանական հանձնաժողովի նիստը։ Անկարան իր այս քայլը բնութագրել է որպես Թուրքիայի մասին զեկույցին ուղղված դիվանագիտական պատասխան։ Այսօր Մինսկում կայանում է Ռուսաստանի, Ուկրաինայի և Ֆրանսիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի, Պյոտր Պորոշենկոյի և Ֆրանսուա Օլլանդի, ինչպես նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի բանակցությունները ուկրաինական ճգնաժամի լուծման վերաբերյալ։ Անգելա Մերկելը և Ֆրանսուա Օլլանդը հաստատել են իրենց այցելությունը Բելոռուսի մայրաքաղաք ներդնելու բոլոր ջանքերը հաջողության հասնելու համար։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոն ևս գիշերև Կրոմատորսկ կատարած այցի ժամանակ հայտարարել է, որ մեկնելու է Մինսկ անհապաղ առանց որևէ պայմանի դադարեցնելու հրաձգությունը։ Ինչպես հայտնում են որոշ լրատվամիջոցներ, վկայակոչելով իրենց աղբյուրներին, այսօր Մինսկում նորմանդական քարյակի երկրների ղեկավարների կողմից նոր պայմանագիր է ստորագրվելու։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները մեկնում են Հելսինկի խորհրդակցությունների։ Ֆինլանդիան Մինսկի խմբի անդամ է և մենք այսօր ժամանում ենք Հելսինկի խորհրդակցության համար։ Անհամբեր սպասում եմ Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղարկավորման վերաբերյալ տեղեկության փոխանակմանը, գրել է ամերիկացի համանախագահը։ ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման համարում է, որ Վլադիմիր Պուտինը խրվել է խորհրդային անցյալում և այդ իսկ պատճառով զրկվել բազմաթիվ հնարավորություններից։ Օբամայի խոսքով Պուտինը նայում է իրադարձություններին սառը պատերազմի պրիզմը և արդյունքում բաց է թողել Ռուսաստանի համար մի շարք հնարավորություններ բազմացնելու նրա տնտեսությունը, ամրապնդելու կապերը հարևանների հետ և մեկ այլ բան առաջարկելու նրանց, քան ագրեսիայի խորհրդային հին ոճը։ Ուկրաինական հակամարտության լուծման վերաբերյալ Օբաման հայտարարել է, որ դեռևս ակնկալում է Ռուսաստանից դիվանագիտական նախաձեռնություն, կարգավորելու այն իրավիճակը, որը նա ստեղծել է Ուկրաինայում։